Գրիտ չեն աշխատում հիմա շատ ուշադիր մի հետաքրքիր տեղեկություն ձեզ տամ, որ ապրիլյան պատերազմի ժամանակ պաշտոնակը արված վարչության պետը նշանակվել է Մոսկվայում մեր դեսպանության ռազմական կծով. Շատ հետաքրքիր մի տեղեկություն, և շարունակում եմ, տարօրինակ է, որ ապրիլյան դեպքերից հետո որևէ մեկը չի պատժվել և պատասխանատվություն չի կրել, իսկ եթե վերցնում ներողություն, իսկ եթե դա առանձին վերցնում է այդ 30 վայրկյանանոց տեսանյութը, ապա կարող է այդպիսի տպավորություն ստեղծվել, իսկ եթե դուք 35 րոպե նայեք այդ համատեքստը ընդհանրապես ինքը պետք է պատասխանատվություն կրել։ Ես կարծում եմ վարչապետը 3 դրամ պատասխանատվություն ինձ բավարարել է վարչապետի 3 դրամ պատասխանատվություն։